մարդ ամեն տեղ, ամեն վայրում փորձում է իրեն լավ զգալ, զերծ մնալով ամենատարբեր խնդիրներից, բայց այդ խնդիրների մասին մենք պատմում ենք այստեղ կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարի երեկո ATV-ի եթերում, դուք դիտում եք հայկական հեռուստատեսության TV1 Talk Show-ն։ Որպես ԽՍՀՄ անտեր քաղաքացի ես Մելիքսեթ Գաբոյանս, ահա այսպես է սկսում իր խոսքերը տարբեր նամակներում մեր այսօրվա գլխավոր հերոսը։ Եկեք նրան հրավիրենք այստեղ եւ հասկանանք, թե ինչու է նա իրեն անտեր համարում։ Համեցեք։ Բարի երեկո, պարոն Գաբոյան։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Ես գիտեմ, որ դուք զինծառայող եք եղել մինչև 2004 թվականը։ Ծառայել եք Գյումրիում ռուսական դաշնության զորքերում, ճիշտ է։ Այո։ Զորացրվել եք, ինչ է տեղի ունեցել, աշխատանքից են ազատել։ 94 թվականից դուրս գրվելով Ախուլյանի զինկոմիսարիատից ԽՍՀՄ-ի անձնագրի հիման վրա ծառայել եմ 94 թվականից մինչև 2004 թվականը Ռուսաստանի դաշնության սահմանապահ զորքերում։ Սովորել եմ Ռուսաստանի դաշնությունում հավաք ենթասպայի դպրոցը, ավարտելուց հետո ծառայությանս ընթացքում 9 տարի լինելով պատասխանատու անձ, չեմ ունեցել, չեմ օրինական ինչ-որ անօրինական գործողություններ եւ այլն մահվան դեպքեր։ Ռուսաստանի դաշնության սահմանապահ զորքերը 94 թվականից մինչեւ 97 թվականը վճարում էին հավասար աշխատավարձ։ Քանի որ ես նախկին ԽՍՀՄ-ի անձնագրով էի եւ զինկրկուկով էի հաշվառված Ռուսաստանի դաշնության տարածքում եւ ինձ հետ կնկվել էր ԽՍՀՄ-ի անձնագրի եւ նույն զինկրկուկի հիման վրա 5 ծառայողական պայմանագիր, որը վերջին 5-րդ պայմանագիրը կնկվել է 2003 թվականին, 97 թվականից մինչեւ 2004 թվականը սահմանապահ զորքերը առանց որևէ հիմքեր ունենալու, չունենալով ՀՀ անձնագիր, ԽՍՀՄ-ի անձնագիր պայմանագիր կնկելուց հետո իմ աշխատավարձից սկսեցին պակաս աշխատավարձս վճարել։ Ես 97 պատճառաբանելով, որ դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք, իմ հարցում ես իրենց, խնդրեմ հիմնավոր եք, քանի որ ես ԽՍՀՄ-ի անձնագրով եք իմ պայմանագիրը գրված, որպես նախկին ԽՍՀՄ-ի քաղաքացի, չունեմ այս։ Այսինքն, երբ որ մենք դարձանք անկախ երկիր, դուք չեք փոխել ձեր։ Չէ, ոչ մի դեպքում ես չեմ փոխել, որովհետև ծառայում էի, իմ պայմանագրերը չեն պահանջել Ռուսաստանի դաշնության սահմանապահ զորքերը, ինձ այդ պայմանագիրը ավարտվելուց հետո նորից երկրորդ ավարտվելուց երրորդ պայմանագիրը, երրորդ ավարտվելուց չորրորդ եւ 5-րդ պայմանագիրը չեն պահանջել, որ դուք մինչեւ չբերեք կամ Ռուսաստանի անձնագիր, կամ Հայաստանի։ Բացի աշխատանքի վայրից ձեզ այլևս ոչ մի տեղ կենցաղում, չգիտեմ, ամենատարբեր հարցերում, ամուսնանալուց, երեխաներ ունենալուց անձնագիրը պետք չի եղել։ Անձնագիրը ոչ իմ ծառայելս արդեն 3 երեխա ունեցել եմ, ուտանած նախքան ԽՍՀՄ-ի փլուզումը, երրորդ երեխաս որ եղավ 93 թվականին է։ Իմ այդ ընթացքում իմ ծառայության ընթացքում որևէ մի անգամ ինձ Հայաստանի Հանրապետության անձնագիրը որևէ մի անգամ պետք չի եկել, քանի որ ես ծառայության մեջ եմ գտնվել, հարցագործ էր, հարցագործային որպես զինծառայող, այդ թերթիկներով ես տեղաշարժ կատարելու ինչ որ գործողություններ կատարվել է։ Հերոստատիտողի համար ավելի ցասուն դարձնելու համար միտքը մեկ նախադասությամբ հիշեցնենք եւս մեկ անգամ, որ դուք այսօր անկախ Հայաստանի Հանրապետությունում չունեք անձնագիր։ Այդ թե ինչու չունեք, ես կխնդրեմ հիմա բացատրել։ Ինչու եք, ինչու կողմնորոշված չեք, ով եք դուք, ով եմ ես, այսպես է վերնագրված մեր այսօրվա թեման։ 2004 թվականից, երբ որ Ռուսաստանի դաշնության սահմանապահ զորքերը ինձ անօրինական զորացրեցին, բանավոր 2004 թվականից դիմեցի Ախուլյանի անձնագրային վիզաների բաժին, որովհետև ստանամ Հայաստանի Հանրապետության անձնագիր։ Ու պատասխան բանավոր, որ մենք ձեզ չենք կարող տալ Հայաստանի Հանրապետության անձնագիր, որովհետև զին հաշվառման կանգնած չեք։ 2005 թվականից 2006 թվականից արդեն, իսկ ես քանի որ 2004 թվականից արդեն Ռուսաստանի դաշնության 5-րդ զինվորական դատարանների հետ հայց էի ներկայացրել դատարարության ընթացքում, եւ այդ ընթացքում դիմեցի ստանալ Հայաստանի Հանրապետության արդեն իսկ անձնագիր, որովհետեւ ինձ պետք էր, որ քանի որ իմ
հայցերս պետք է լսվեր Ռուսաստանի արդեն Դաշնությունում, ստեղ անօրինական Ռուսաստանի Դաշնության դատական այդ պրոցեսները տեսնելով, արդեն գիտե որ ինձ պետք է նորից, գրավոր դիմեցի, բանավորը ստանալուց, գրավոր դիմեցի Ախուրյանի անձնագրային բաժին, որպեսզի ստանամ անձնագիր, եւ պատնորից նույն պատասխանը ինչ որ բանավոր, եւ նույնը գրավոր, քանի որ զին հաշվառման կանգնած չեք, մենք ձեզ չենք կարող տալ Հայաստանի Հանրապետության։ Եվ մինչ այսօր ձեզ Հայաստանի Հանրապետությունը չի տալիս անձնագիր։ Մինչև 2004-ից մինչև 2008 թվականի հոկտեմբերի 3-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության իրավական ապահովման վարչության պետ պարոն Քոչարյանի հանձնարարականը ստանալը, որը ես արդեն շատ անգամ ընդունելության եւ այլն դիմումներով հղելով նախագահային երկրի տարբեր ադյաններին հղելով, վերջիվերջո պարոն Քոչարյանը հանձնարարել էր անձնագրային վիզաների վարչությանը եւ անձնագրային վիզաների վարչությունից ամսու 8-ը հոկտեմբերի 2008 թվականին պարոն Խաչատրյանի ի շնորհիվ Խաչատրյանի ինձ ուղարկվել է պատասխան, որբիսի առանց զին հաշվառման կանգնելու ստանամ Հայաստանի Հանրապետության անձնագիր։ Ես հիմա տեսնում եմ 14 թերթանոց մի գրություն, որը պաշտոնական է եւ ATV հեռուստաընկերության կիսաբաց լուսամուտներին է ուղղված Հայաստանի Հանրապետության ոստիկանության անձնագրային եւ վիզաների վարչությունից։ Ստորագրություն Մուրադ Խանյանի։ Ահա։ Դուք էլ ունեք կարծես թե ձեր փաստաթղթերը։ Այո։ Ասում եք ձեզ Հայաստանի Հանրապետության կառավարությունը, ոստիկանությունը, անձնագրային բաժինը չի տրամադրում, ճիշտ է։ Այո։ Դուք դիմել եք գրավոր։ Այո։ Իրավաբանն էլ մեր ծանոթ է այս բոլոր փաստաթղթերին, խնդրեմ վերցրեք խոսափողը, մենք միասին հիմա փորձենք մեկնաբանել այն ամենը, ինչ տեղի է ունեցել այստեղ։ Ես ընդամենը մի բան ձեզ պիտի խնդրեմ։ Միասին ընթերցենք այն ամենը, ինչ տեղի է ունեցել եւ ինչ տեղի չի ունեցել։ Սա ձեր ձեռագիրն է։ Այո։ Սա ձեր ձեռագիրն է։ Ես որ խնդրեմ, կկարդաք ինչ եք դուք գրել այնտեղ։ Ահա։ Նախագահային հաստատ։ Այ այս հաստատը ծերագիր դուք եք։ 2209 2008 թվականին դիմում եմ, դիմում չեմ գրել Շիրակի մարզի դատախազությանը։ Հետո 26-08 2008 թվականի եւ 22-09 2008 թվականի դիմումով պահանջել եմ արձակել Հայաստանի Հանրապետություն ոչ թե առանց զին հաշվառման կանգնելու ինչ որոշեն տալ հ քաղաքացու անձնագիր առանց փոխադրման շորտած գումարների վերադարձնելու ԽՍՀՄ-ի անձնագիրը որպես հիմար փոխանակեմ հ քաղաքացու անձնագրի հետ որպես հիմար ինչ նկատի ունեիք հիմա ես պահանջե երբ որ 2004 թվականից 2008 թվականին մինչև Չէ, եկեք մեկնաբանենք սա։ Մեկնաբանենք հետո։ Ես մեկնաբանում եմ։ Ինչի համար։ Որովհետև 2008 թվականին, երբ որ արդեն հանձնարարականը ստացանք, անձնագրային վիզաների վարչությունից, որը աբորենի չէին տրամադրում ինձ 2004-ից մինչև 2008 թվականը, երբ որ ես գնացի արդեն ստացա այդ պատասխանը սեպտեմբերի հոկտեմբերի 15-ին, ես Ախուրյանի բաժան երկրորդ անգամ գնացի։ Գնացի Գասպարյանը ինչ տարամադրեց նորից անձնագիր, պահանջելով, որ ԽՍՀՄ-ի անձնագիրը պետք է հանձնես։ Խնդրեցի, որ ԽՍՀՄ-ի անձնագիրը չանձնեմ։ Մնա ինձ մոտ, քանի որ ես հələ Ռուսաստանի Դաշնության հետ ունիմ հարցեր լուծելիս։ Եվ ձեր հաշվարկների արդյունքում որքան գումար են ձեզ այն շորթել, ինչ եք բարձել։ 97 թվականից ես հնարավոր չէ մեդ հաշվել, 97 թվականից մինչև 2004 թվականը կնկելով ինձ այդ ԽՍՀՄ-ի եւ Զինկրկուկի հիման վրա պայմանագրելը։ Բայց ի՞նչ եք պահանջում, որքան փոխատուցում եք։ Ես այդ Ռուսաստանի Դաշնության սահմանափորձը չեմ կարող ասել, թե որտեւ այդ տարիների ընթացքում գումարային չափերը փոխվում էր։ Լավ, որքան օրինակի համար օգոստոս ամսին պիտի ստանայիք, ստացել եք ինչքան սեպտեմբերի համար։ Ես 2002 թվականին օրինակի համար եմ ասում։ Պիտի ստանայիք X գումար ստացել եք իգր։ Մոտ ամերիկյան $100-ի չափով համարժեք, հա, դրամ։ Այն ժամանակ։ Հիշենք նաև փոխարժեքը այդ ժամանակ։ Այն վաթ 50,000 դրամ էր։ Եվ ստանում եք փոխարենը ինչքան։ Պագաս էի ստանում որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Պագաս էի ստանում արդեն։
չունենալով իրենց մոտ ԽՍՀՄ-ի անձնագիր։ Եվ Գասպարյանը, անձնագրային բաժնի պետը, փորձեց ինձ ձեռքից վերցնել ԽՍՀՄ-ի անձնագիրը, նոր տրամադրեր։ Իսկ ես փորձեցի, որպեսզի ԽՍՀՄ-ի անձնագիրը մնար իմ մոտ հնարավորինս, քանի որ իրենց ես դիմելով Գասպարյանին, չէ որ ձեր մեղքով 2004 թվականից մինչև 2008 թվականի հոկտեմբերի 15-ը, մինչև այդ օրը, ես չեմ ստացել, դուք զրկել եք իմ սահմանադրական բոլոր իրավունքներից, այսինքն աշխատանքից, ազատ տեղաշարժի իրավունքից, համամիտյանական և տեղական ընտրություն, սոցիալական քարտ ունենալու, Ռուսաստանի տաշտությունում տեղաշարժ իմ իրավունքներս պաշտպանելու, որպես զինվորական թոշակավորումից, բոլորից զրկված եմ, և հանկարծ որոշում են իր ոստիկանության, թե մինչև օրս երկու հայց է գտնում դատական այցաներում, Հայաստանի հանրապետության, արդեն 2010-ից մինչև 2011 թվականը, երկու դատական հայց է գտնում, մինչև օրս արդեն առաջի հայցի Վճռաբեկ Բողոքս հետև վերադարձվել, պատճառաբանելով, որ դուք Ռուսաստանի դաշնությունից չեք տրամադրել որևէ հիմք ձեր 14 միլիոն 160 000 դրամը։ Եկեք տեսնենք դատավորի որոշումը, մենք այսօր հնարավորություն ունենք տեսանյութ դիտելու, խնդրեմ։ Դատական և գործունեության ուսումնասիրման դատարանը ղեկավարվելով հեքար դատոր 130-132 հոդվածներով վճռեց։ Մելիքսեթ Գաբոյանի հայցյան դեմ հայ ոստիկանության ախորեն ազնագրային բաժնի պետ Մգրտիչ Գասպարյանի ասի փողածության պահանջի մասով մերժել անիմն լինելու պատճառաբանությամբ։ Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, ով եմ ես, այսպես է վերնագրված մեր այսօրվա թեման և հարցի գլխավոր ուղողը մեր այսօրվա հյուրն է, Մելիքսեթ Գաբոյանը։ Պարոն Գաբոյան, մենք տեսանք դատավորի որոշումը, ճիշտ է, որը ձեզ չի գոհացնում։ Չէ, ինչի համար ես հիմնավորում եմ, թուլադրեք, հիմնավորեմ իմ դատավորի մերժումը, ինչի համար ես հիմնավոր չէր, քանի որ 2006 թվականին անձնագիր ստանալու համար, խնդրեմ, անձնագիր ծառայության վճար, ճիշտ է, Արջին բանկում, 12 հուլիսի 2006 թվականին, մուծում եմ, ստանում եմ տեղեկանք փոխարենը, անձնագիրս չի տրամադրում Գասպարյանը, ես բոլոր փաստաթղթերը իրանց մոտ է դատարանում, հետո դիմում եմ Ախուրյանի ոստիկանություն անձնագրի ստանալու, չեն տրամադրում որպես զին հաշվառման կանգնաճեմ 2007 թվականին, զին կոմիսարիատը մեղ չունի, որեցի մի ես իմ հարցով, որպես իրոք զին կրկուգս, մինչև որս էլ սամանապա զորքերին վերջին դիմում սեմ մայիսին ուղարգետը, վերջու վերջով տեր եղեք էլի, ինչ է կադարվում, որդև 2014-ը դատի է տվե ես կաղաքացին, ու ես որվա տրությամ էլի անորինական դատավարություն ու կադարելով, իմ զին կրկուգ իս մեջը չեն խպել դատավարության ավարդով, այսինքս 25 մարդի 2008 թվականով, ուղով ծանգանում է իմ 2008 թվականի դատավճրով իմ զին կրկուգ իս կնիկը խպեն հետին թվով։ Լավ, դուք ունեք թղթով ապացուցված այն, որ դուք դիմել եք Ռուսաստանի Հանրապետության կառավարությանը կամ Ռուսաստանի Հանրապետության ներքին զորքերին։ Պարոն Գաբոյան, այս փաստաթղթերի կույտի մեջ մենք ունենք փաստաթուղթ, ըստ որի դուք դիմել եք Ռուսաստանի Դաշնության կառավարությանը կամ Պաշտպանության նախարարությանը այնտեղի։ Այո, ես դիմել եմ նախագահին։ Ինչի նախագահին։ Ռուսաստանի Դաշնության։ Այո, դուք հարցնում եք Ռուսաստանի Դաշնության, դիմել եք եւ ստացել ենք պատասխանները, որ ես համարվում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, քաղաքացի եմ համարվում։ Իր շնորհիվ Ռուսաստանի Դաշնության դատախազությանը ստեղ 312-րդ բազայի դատախազության աշխատակիցների։ Լավ, ես առաջարկում եմ մեր զրույցին միանա նաև իրավաբան Սաթենիկ Գևորգյանը, բարի երեկո Սաթենիկ։ Դուք ծանոթ եք բոլոր փաստաթղթերին, որոնք։ Գրեթե ծանոթ եմ, այո։ Ահա, խնդրեմ ձեր մեկնաբանությունները եւ իրականում մեր հյուրը կոնկրետ մի բան է ասում, մեր կառավարության ներկայացուցիչները, իսկ ավելի կոնկրետ անձնագրային բաժինը և վիզաների բաժինը, ասում է, որ անձնագիրը տրամադրվում է, նա չի ուզում վերցնել։
Ճիշտ ասած, անդրադառնամ նախ դատարանի կայացած վճռին, այո, որոշմանը, միանշանակ ասեմ, որ այսօր այն դեպքը չէ եւ այն տեղը չէ, որ ինչ որ մեկնաբանվի դատարանի կայացած որոշումը, որովհետեւ դու կարող ես օրինական կարգով վերակնիչ բողոք ներկայացնել, ինչի եւ արել եք, տեղյակ եմ։ Ու ինչ վերաբերում է անձնագրային բաժնից ստացված գրությանը, միանշանակ ես ցանոթացել եմ, օրինական է, համոզված ես ձեզ հավաստիացնում եմ։ Ինչ վերաբերում է ձեզ, դուք միայն կարող եք մեկնաբանել, թե ներքևում ձեր տեսակետը ինչով է, ինչ է նշանակում։ Այսինքն դուք ինչ առաջ դուք կարդում եք։ Այո։ Ինչ է դա նշանակում։ Հիմա հարգելի իրավաբան, դուք նշում եք, որ անձնագրային վիզաների վարչությունը, հլա հանգիստ թողանք այդ գրվածը, հանգիստ թողանք, ոչ թե որ ես հլա պարզաբանենք ինչի համար է այդ գրվե, որ ցանկանալի էր այդ կուզեն, ցանկանում էին ԽՍՀՄ-ի անձնագիրը ձեռքիցս վերցնեին։ Ես քիչ թե շատ ճանոթացել եմ ու ինչ եմ ուզում ասել։ Ձեր միակ նպատակ այդ ԽՍՀՄ-ի անձնագիրը հանձնելու հետ կապված։ Այսինքն դուք չհիմնավորված ձևով մերժել եք հանձնումը։ Եվ իմ կարծիքով ձեր խնդիրը այլ ուղղությամբ եք տարել, ինչ որ շահագրգռվածությունից ելնելով։ Պրոբլեմը առաջացել է հենց այն ժամանակ, երբ դուք Ախուրյանի տարածաշրջանում ներկայացել եք եւ հրաժարվել եք ներկայացնելու ձեր անձնագիրը։ Ձեզ այն ժամանակ ոչ, հարգելի իրավաբան, այդպես չէ։ Դուք ես արդեն ես ինձի պարզ է, դուք ինչի համար եք այսօր հավաքված եք ինչ որ ինձի հիմնավորեք, որ ես ճիշտ չեմ։ Դե ես միամ մի պատասխան կարող եմ ասել, որ ոստիկանությունը կատարում է օրենքով սահմանված իրավունքներ եւ այս դեպքում ես հիմնավորված եմ համարում զուտ ոստիկանության անձնագային վարչության կողմից ձեզ տրված պատասխան։ Այս ամեն ինչը, որ դուք անում եք, գործողությունը, այդքան մաքարում եք եւ այլն պայքարում եք, սրան ունի միայն մի նպատակ։ Դուք պետք է նպատակ ունենաք կոնկրետ։ Ձեր նպատակը անձնագիր ստանալն է, որը մինչև օրս հարցականի տակ է։ Բայց ինչ եմ ուզում ասել, սկզբից դուք ներկայացեցիք ձեր պատմությունը եւ ինչ ենթադրություն ես արեցի։ Ձեր միակ նպատակը ոչ թե անձնագիր ստանալն է, այլ ինչ որ ուրիշ բաներ կա։ Խնդրում եմ պարզաբանեք, եթե դուք նշեցիք նյութական միջոցին ինչ որ փոխհատուցման վերաբերյալ։ Այո։ Սկսենք հետ այդտեղից։ Այսինքն ես սկզբից է դուք նշեցիք, որ եթե ձեր աշխատավարձի թիվը չիչեցնեին, այո, այդ հարցը դուք ձեզ չեր մտա հոգի։ Այսինքն սկսվել է այն ժամանակվանից, երբ Ռուսաստանի Դաշնության, այսինքն ԽՍՀՄ անձնագիրը չեն կարող 7 թվականից մինչև 2004 թվականը, այդ Ռուսաստանի Դաշնության հետ է կապված համանապազորքերի, հանցախմբի հետ է կապված։ Այդ հարցի մասին չէ։ 2004-ից մինչև 2008 թվականի հոկտեմբերը ես կուզեմ որպես քաղաքացի երկու հատ դատական հայց է գտնվում Հայաստանի Հանրապետության դատական այցաներում։ Կուզեմ իմանամ, որը մինչև օրս վճռաբեք բողոքը հետ է վերադարձվել, այսինքն 13 հատ դատավոր, 13 դատավոր։ Եսօրվա դրությամբ քաղաքացու իրավունքը նորից ասում են Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը ճիշտ է վարվել քեզ հետ, այսինքն ճիշտ է վարվել 2004-ից մինչև 2008 թվականի հոկտեմբերը չտարամադրել անձնագիրը ճիշտ է եւ նաեւ ճիշտ է իրավական վարչության կողմից 2008 թվականի հոկտեմբերի 3-ի տված հրամանը, որ Գաբոյանին տարամադրեն Հայաստանի Հանրապետության անձնագիր։ Հիմա երկուսից ո՞րն է ճիշտ, իրավական վարչության պարոն Քոչարյանն է ճիշտ, թե անձնագրային վիզաների վարչությունն է ճիշտ, որ ինչ չի տրամադրել։ Եկեք եւս մեկ ուղակի կապենք մեր այսօրվա զրույցին, դա մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակն է, որտեղից ներկայացուցիչ այսօր Գայանե Մարուկյանն է։ Բարի երեկո Գայանե, խնդրեմ դուք անմիջականորեն կապ ունեք, շատ լավ ծանոթ եք, տպագիր լրագրերից մեկը գրել էր, որ դուք նույնիսկ վրընդել եք պարոն Գաբոյանին մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից, որքանով է սրանցից եւ յուրաքանչյուրը համապատասխանում իրականությանը։ Մարդու իրավունքների պաշտպանի կողմից քննարկվում են պետական մարմինների եւ պաշտոնատար անձանց կողմից Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ, սահմանադրությամբ, այլ իրավական ակտերով թույլ տրված
մարդուրյակների խախտմանը վերաբերող գործերը, այսինքն, եթե որևէ պետական մարմին կամ որևէ պետական մարմնի պաշտոնատար անց խախտել է ձեր իրավունքը, կարող եք դիմել մարդուրյակների պաշտպանին, մարդուրյակների պաշտպանի մասին Հայաստանի Հանրապետության օրենքով։ Այս դեպքում մեր հյուրը դիմել է եւ դիմել է պաշտպանի մասին Հայաստանի Հանրապետության օրենքը նախատեսում է 1 ամսյա ժամկետ քաղաքացու դիմում բողոքին գրավոր կերպով անպայման պատասխանելու համար, այսինքն կընդունվի բողոքը քննարկման ընդունելու մասին որոշում, չքննարկելու մասին որոշում կամ դիմողին իր իրավունքների պաշտպանության հնարավորությունները ներկայացնելու մասին մարդու իրավունքների պաշտպանի որոշումը։ Ինչ վերաբերում է քաղաքացուն աշխատակազմից դուրս հանելուն, երևի թե փորձեմ առարկել, որովհետև մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմում աշխատում են խիստ համբերատար մարդիկ, ովքեր տարիներ շարունակ գործ ունեն միայն եւ բացառապես քաղաքացիների հետ, այսինքն մենք աշխատում ենք քաղաքացիների հետ ամեն օր, օրվա 8 աշխատանքային ժամը եւ չասեմ աշխատանքային ժամերից հետո էլ անընդհատ քաղաքացիների հետ ենք հարաբերվում, աշխատում ենք եւ համբերատարության եւ աշխատանքային էթիկայի կանոններին տիրապետելու խնդրում բացառում եմ ուղղակի քաղաքացուն աշխատակազմից այդպես դուրս հանել։ Կրկնվում եմ, այդ մասին գրել էր մեր երկրի տպագիր մամուլներից մեկը իր ուրեմն տպագիր մամուլը գրել է քաղաքացու կողմից ներկայացված տեղեկության հիման վրա, ես կարծում եմ, որ ավելի ճիշտ կլիներ փորձել հստակ կերպով ճշտել, գուցե աշխատակազմ զանգահարել, աշխատակազմից փորձել ճշտել, հստակեցնել այդ ինֆորմացիայի հավաստիությունը, թե չէ քաղաքացիների հայտարարությունը կամ քաղաքացիների ասացների հիման վրա կարող է հրապարակվել, ինչու՞ չէ, ճշմարտության մասնիկը կարող է նաև մեզ լինել, կարող է 100% անոնց լինել, բայց ի վերջո կարող է նաև հիմա կարող է պարոն Գաբոյան, դուք միակ մարդը չեք ձեր ընտանիքում, ով չունի անձնագիր, ճիշտ է։ Երեխաներս, խնդրում եմ այդ հարցի վերաբերյալ մենք իրավունք ունեմ հարցերը մարդու իրավունքների պաշտպանին, թերթում հոդվածը տպագրվել է մայիսի 12-ին 2010 թվականից, որևից մի անգամ մարդու իրավունքների պաշտպանը թերթի հոդվածի համար կարող է հիմնավորել նորմա ձեր ասածը, գովաբանելը, քաղաքացին կարող է հիմար է գնացել դիմել է, դիմել է լրատվականիջոցներին, լրատվականիջոցներ իրաց հաջուկի համար գրեցին, բայց ես հիմնավոր ձեր խոսքը ներկայիս հիմա գտնվելով այստեղ ես հիմնավորում եմ, ես դիմում եմ ուղարկե մարդու իրավունքների խնդրում եմ, խնդրում եմ, ես ուշադիր լսեցից ես, դիմում եմ ուղարկե մարդու իրավունքներ պաշտպանին 20 փետրվարի 2010 թվականին, դիմում եմ ուղարկե 15/03 2010 թվականին եւ մի ամսից ավել անցնելուց հետո, երբ ես դիմում եմ հեռախոսազանգով արդյունքի մասին, երբ ոչ մի լուրջ չստանալով, երբ հանդիպում եմ մարդու իրավունքների պաշտպանի դիմում բողոքների բաժնի աշխատակիցը, պատասխանում է, որ ձեր դիմումները մենք չենք ստացել ընդհանրապես, եւ ես ստիպված նույն օրը բարձրանում եմ, դիմում եմ հայ խնդրեմ հայ փոստի տնօրենի պաշտոնակատար Խաչատրյանին եւ ստանում եմ, որ հանձնվել է դիմումները, այ ես փաստաթղթեր են, դուք այսօր օդի մեջ խոսում եք, այսօր ես մի բան եմ պատկերացնում, որ ստեղ հավաքված ես եկել եմ գյուղից, եկել հասել եմ ստեղ, որ մարդու իրավունքների պաշտպանը պաշտպանի զինվորականի գծով Մարտիրոսյանին, որ այդպիսի բան հնարավոր չէ, իսկ ես հիմնավորում եմ փաստաթղթով, եթե մարդու իրավունքների պաշտպանը կարող է հիմնավորել, որ գրանցում է գրքի մեջ գրանցված է այս նամակները, ժամանակին գրանցված է եղել, որը ես հիմնավորել եմ հետո, հետոից հետո ես ցանկացել եմ պարոն Մարդուրոսյանի, ես էլ արեստերները, որ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը ստացել է, եւ Մարդուրոսյանից պահանջել եմ, հարգել եմ պարոն Մարդուրոսյան, խնդրում եմ ինձ տեղեկացրեք, ինչի համար է ձեր աշխատակիցը ինձ խապել իմ իրավունքներս ոտնարվում ձեր շենքում, ինք մի քան անգամ կրկնելուց հետո կանչեց ոստիկանին, ոստիկանի կին եւ տղամարդ ոստիկանին կանչեց եւ ինձ դու ուղագի կսեմ դուրս շպրտեց, դուրս շպրտեց, հիմա ասում եք իմ աչքից տեսածը իմ կյանքի, եթե դու գտնում եք մարդու իրավունքներ բայց այսօր այսօրվա մեջ ինչու համար մինչեւ օրս դուք լռել եք, ես չեմ լռել իմ իրավունքներս խախտվել համ, բա դուք մարդու իրավունքներ ինչի համար լռեցիք, հարգելի մարդու իրավունք, ես չեմ մեղադրում ինչ որ ձեզ, ստեղ կատարվածին դուք ընդեղ տեղյակ եք եղել, եթե դուք տեղյակ չեք, ես ժամից դուք կամ դուք իմ տեղս աղոտ կկարտակ,
կսեմ դուրս են ընձի, շպրդել են դուրս, դուքսվեք հնարավոր չեն։ Մեզ մոտ գրանցվում է, դիմումի կապակցության պաշտպանի որոշումը կայացվում է մեկ ամսյա ժամկետում, սահմանված կարգով ուղարկվում է դիմումը, թե փոստային առաքման ծառայությունը ինչ ժամկետներում է հասցնում քաղաքացուն, կներեք մարդու իրավունքների պաշտպանը, պաշտպանի աշխատակազմի որևէ ներկայացուցիչ, առավել ևս նամակների բաժնի աշխատակիցը, հանձինս նամակների բաժնի պետի, իրավասու չենք ստուգել փոստային առաքման ծառայության կողմից կատարվող իրավասությունների պատշաճությունը, ժամկետի մեջ բոլորի դիմումներին են պատասխաններ տրվում։ Պարոն Գաբոյան, դուք ստացել եք նամակ մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի պատասխան ստացել եք դիմումը, որը ուղարկված է եղել։ Գրության վրա վերևում ամսաթիվ են նշվում։ Այո։ Զինանշանի ներքևում այդտեղ ահա գծի կատողի վրա ամսաթիվ է նշված։ Խնդրում եմ ասեք, ամսաթիվը այդտեղից երևում է որոշման կայացման տարի ամիս ամսաթիվ, եւ ներսի կողմում էլ որ որոշում են նշվում, այնտեղ եւս նշվում է որոշումը կայացնելու ամսաթիվը։ Խնդրում եմ այդ ամսաթիվն ասեք, փորձենք հասկանալ, ձեր դիմումը հասցեագրելուց հետո մեկ ամսյա ժամկետում է կայացվել որոշումը, թե 1.5 տարի հետո։ Դեմ ինչ պարոն Գաբոյանը փնտրում է այդ թուղթը եւ կարդալու վրայի ամսագիրը, ես առաջարկում եմ այստեղ հրավիրել Սարգիս Գաբոյանին, ով մեր այսօրվա հերոսի որդին է։ Դիմավորենք։ Բարև Սարգիս, շնորհակալություն հրավերն ունելու համար։ Դու կարծես թե հայրիկի որդին լինելով ինքը չունես անձնագիր, ճիշտ է, քանի տարեկան ես? 17։ 17 տարեկան է, արդեն պիտի ունենա իր անձնագիր, չունես անձնագիր? Ոչ։ Ոչ էլ եղբայրդ, որը ծառայել է հայոց բանակում? Ոչ։ Ինչ մեկնաբանություններ դու չես ստացել, որովհետև չես ուզել, թե քեզ չեն տալիս ուղակի? Չեն կարող տալ անձնագիր ինձ, քանի որ հաստատուղ չկա ծնողիս անձնագրի պատճեն, դրա հիման վրա չեն կարող ինձ տալ Հայաստանի Հանրապետության անձնագիր։ Իսկ ծննդականի? Ծննդավկայականը։ Ծննդավկայականի։ Երբ որ ես 16 տարեկան էի, անձնագիր ստանալու համար ծննդավկայականը ներկայացրին եւ մի շարք այլ փաստաթղթեր։ Լուսանկար եւ ծննդավկայական ընդհանրապես այդ էր պահանջում։ Ծննդավկայականի պարզապես իմ կարծիքով սա արդեն սկզբունքային հարց է։ Այստեղ ուղղակի խնդիրը նրանում է, որ ընտանիքը ես որքանով հասկանում եմ, գտակ դուք գրությունը կներեք, ընդհատում եմ, գտակ գրությունը պաշտպանի։ Չէ, փնտրվում է։ Այստեղ ես որքանով հասկանում եմ, խնդիրը մի փոքր այլ հարթություն է տեղափոխվում, այսինքն քաղաքացին պնդում է, որ ես անձնագիր չունեմ, ԽՍՀՄ անձնագիրը ասում են հանձնի նոր ստանամ, դե դա ընդհացակարգ է, իմ ծնողները եւս այդ ճանապարհով են անձնագիր ստացել, հանձնել են բոլորիս։ Ծնողները ինձ վրա եմ օրինակ բերում, սովորություն ունեմ ինձ վրա օրինակ բերել նման դեպքերում։ ԽՍՀՄ անձնագիրը հանձնել են, ստացել են Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր։ Քաղաքացուն առաջարկվում է հանձնել դա, ստանալ մյուսը, քաղաքացին հրաժարվում է նյութական վնասի հատուցման պահանջի ներկայացման հիմքով, ես որքանով հասկացա ներկայացվածի նախապատմությունից, եւ դե բնական է, եթե ծնողը չունի անձնագիր, այս պարագայում խնդիր է առաջանում արդեն, երեխային էլ անձնագիր չեն տալիս, ինչու չեն տալիս, պատճառաբանությունը կարծեմ թե որդին ներկայացրեց արդեն։ Ես անկեղծ ասած դեռևս սպասում եմ պաշտպանից ձեզ հասցեագրված գրության տարի ամիս ամսաթվին, որպեսզի հասկանամ, թե այդ ձեր հիմնավորումները որքանով էին հավաստի։ Դու պիտի մոտակա ժամանակներ, իսկ ավելի կոնկրետ ամիսներ անց անցնես ծառայության Հայաստանի։ Մի քանի օր հետո։ Մի քանի օր հետո, այո, պիտի անցնես ծառայության, այսինքն պարտքը պիտի կատարես հայրենիքի։ Ես բոլորը ես հիմնավոր, ես կամ փաստաթուղթը խնդրեմ, ես ձեր պահանջած։ Դուք մեկ անգամ եք դիմել, ես որքանով հասկացա։ Մարդու իրավունքների պաշտպանի այդ նորվա հարգարժան ոստիկանության պետին ուղղված միայն 4-րդ դիմումին առանց որոշման գրավոր գրված այդ գրությունն է եկե մարդու իրավունքների պաշտպանը։ Անհնարին է, որ առաջին դիմումի հիման վրա որոշում չլինի։ Ես դեռ պետք է պարզաբանեմ այս պաշտպանի գրության հետ կապված, այստեղ սա պարզաբանման է ենթակա, ուրեմն մարդու իրավունքների պաշտպանի մասին Հայաստանի Հանրապետության օրենքը նախատեսում է նաև, որ մարդու իրավունքների պաշտպանին հասցեագրված դիմում բողոքները
քաղաքացիների կողմից պաշտպանին հասցեագրած դիմում բողոքները կարող են քննարկվել այլ հանձնվել այլ պետական մարմնի քննարկմանը, որը կապահովի այդ դիմում բողոքների քննարկման առավել, չասեմ թե առավել պատշաճ ընթացակարգը, պարզապես ասեմ, որ այդ պետական մարմինները գուցե անմիջական իրավասություն ունեն նման տեսակի հարցերի լուծման շրջանակներում։ Եվ այստեղ այս գրության մեջ ես տեսնում եմ, հայտնում եմ ձեզ, որ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանին հասցեագրած ձեր, խնդրում եմ ամսաթվերը ուշադիր լսեք, 1904-2010 թվականի դիմումը ձեր խնդրանքով փոխանցվել է ոստիկանապետին։ Այս փաստաթուղթը ձեզ է ուղարկվել մայիսի 13-ին 2010 թվականին։ Գրության վրա այդպես է նշված։ Ուրեմն այսպես, մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմում պաշտպանի կողմից նման տեսակի որոշումներ կայացնելիս, երբ խոսքը վերաբերում է քաղաքացու դիմում բողոքը, քաղաքացու խնդրանքով կամ համաձայնությամբ, ցավոք սրտի պարոն Մարտիրոսյանը այսօր այստեղ չէ, իմ կողքին չէ եւ չի կարող հավաստել, արդյոք դուք բանավոր կերպով խնդրել եք, թե գրավոր կերպով հավաստել եք ձեր համաձայնությունը, որ ձեր դիմում բողոքը փոխանցվի ոստիկանության անձնագրերի, ոստիկը փոխանցվի ոստիկանապետի, թե ոչ։ Երևի թե կսպասեք, ես ավարտեմ խոսքս, լավ։ 1904-2010 թվականից մինչև 1305-2010 թվականը դեռևս մեկ ամիս չի անցել։ Թե քաղաքացին երբ է ստացել այս գրությունը, ես չեմ կարող ասել, որովհետև նորից եմ կրկնում, փոստային առաքման ծառայության հետ ես ոչ կապեր ունեմ եւ ոչ էլ իրավասու եմ նման տեսակի կապեր ունենալ։ Իսկ ինչու է ձեզ եկել այս տեսակով գրություն, որովհետև նման տեսակի որոշում կայացնելու պարագայում քաղաքացուն պարզապես ուղարկվում է կից գրություն պաշտպանի ստորագրությամբ, եւ կարծում եմ այս գրության մեջ պահպանվել են բոլոր տեսակի վավերապայմանները, որպեսզի հավաստիության հետ կապված որևէ կասկած անգամ չառաջանա։ Այսինքն սա ընդհանրապես աշխատանքային պրակտիկա, եւ այս պրակտիկան կիրառել է ոչ միայն մեզ մոտ, այլեւ այլ պետական մարմիններում քաղաքացու կողմից հասցեագրած նամակներին, դիմում բողոքներին պատասխանել գրություններով կամ որոշումներով։ Սա ձեզ ուղարկվել է պաշտպանի կողմից հասցեագրված որոշման գրությունը, ես այստեղ տեսնում եմ Անթվորում 1305-2010 թվականին, ես խնդրում եմ ձեզ, հաշվեք ամենապարզ սովորական մաթեմատիկական հաշվարկ 1904-2010-ից ձեր դիմումը հասցեագրած։ Լավ, եկեք տեսնենք, թե ցայգը այս դեպքում մեր կոլեգաները Գյումրիից ինչ էին պատրաստում եւ ինչ տեսակ էին տեսանյութերը, դուք ինչ հետաքննություն անցկացրեցիք։ Արշակ Ադամյանն է մեզ հետ, բարի երեկո, պարոն Ադամյան։ Ես կցանկանեմ մի հանգամանքի վրա ուշադրություն հրավիրել, որ պարոն Կապարյանը ու իր ընտանիքը այս խնդրի պատճառով առանց այն սոցիալապես անապահով մարզի համբավ ձեռք բերած Շիրակի մարզում այլ ավելի վատ սոցիալական վիճակում է հայտնվել։ Իմ սուբյեկտիվ վերլուծությունները չներկայացնեմ, թե այստեղ իմ կարծիքով ով ինչքան մեղավորություն ունի, ամենայն դեպս սա այսպես է։ Ձեր ներկայացրած խնդիրը երկու առանձին առանցքներում է քննարկվում։ Առաջին առանցք՝ ճանաչել Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որը միանշանակ կատարվում է առանց որևէ բարդության, որովհետև կա քաղաքացիության մասին Հայաստանի Հանրապետության օրենք, կա օրենքում հստակ սահմանված հիմք, եւ երկրորդ առանցքը՝ լինելով Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ստանալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիության փաստը հավաստող փաստաթուղթ։ Յուրաքանչյուրը մեզանից, այստեղ նստածներից եւ հանդիսատեսներից յուրաքանչյուրս որևէ փաստաթուղթ ստանալու համար ներկայացնում ենք անհրաժեշտ փաստաթղթեր, այլ այն փաստաթղթերը, որոնք կպահանջի տվյալ պետական մարմինը այս կամ այն այլ փաստաթուղթը դրամադրելու համար։ Հիմա այստեղ մեր խնդիրը վերաբերում է հետևյալին. Փորձել օգնել ձեզ, օժանդակել ձեզ, որպեսզի դուք ստանաք Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր, կապույտ կազմով մեզ բոլորիս շատ հայտնի, կապույտ կազմով մեր անձնագրերից։ Եվ ոսկեգույն դաջվածքով։ Եվ ոսկեգույն դաջվածքով։ Լավ, եկեք ես հիմա տաղավար հրավիրեմ ներերություն եւս մի մարդու, ով 34 տարի ձեր ընկերն է համարվում եւ այս ողջ ընթացքում ձեր կողքին է եղել եւ տեսել է, թե ինչ էր կատարվում այս ընթացքում։ Եվ այսպես դիմավորում են Գագիկին, տեսնենք նա ինչ չի պատմի մեզ։ Դուք 34 տարվա ընկերներ եք եւ վերջին տարիներին կարծես թե կիսում եք որոշակիորեն հոգսը, որը մեր այսօրվա գլխավոր հերոսը փորձում է մղել անձնագիր ստանալու համար։ Ամեն ինչ այնպես է, ինչպես մենք ենք տեսնում, թե ավելի մութ անկյուններ կա, որոնք դուք գիտեք։ Չէ, ամեն ինչ ինձ այնպես է, ինչպես ինքն է ներկայացնում։ Ոնց դուք ասեցիք, 34 տարի մենք ընկերներ ենք, ինքը շատ լավ, մաքուր, ճշմարտություն շատ սիրող մարդ է։ Ես լսում էի դրսից մեր
մարդու իրավունքների պաշտպանության կոմիտեի ներկայացնում բան, չէ՞, ինչ լավ են նկարում, որ տվել են, հիմից տալում են պասպորտը, պրոբլեմ չէ, ռուսական պասպորտը ետ տակ, անձնագիրը։ ԽՍՀՄ, սովետական։ Հարաշվա, հա, սովետական միության անձնագիրը։ Բա 2004 թվից, որ բողոք երենեմ, դենձի անձնագիրը տվեք, անես ձեր ռուսական ՍՍՄ-ի պասպորտը պետք չէ, ինձ անձնագիր տվեք, ոնե արդակը նա աշխատանքի կերտամ, գործ կենեմ, այդտեղ հիմնը, բայց ինչ խոր չէին տալում, հիմա եկավ հասավ 2009-ը, թիվ այսինքն 8-ի հոկտեմբերը, արդեն որոշվա, որ պետք կեցի այս մարդուն արդեն անձնագիր տանք։ Ինչի համար։ Լսենք մեկնաբանությունները։ Պարոն Գաբան, ես հարցում եմ ձեզ։ Փաստորեն ի սկզբանե դուք համաձայնել եք, հա, համաձայնել եք պարոն Գաբանը ներկայացնել ԽՍՀՄ անձնագիրը որպես ստանդարտ։ Այո, խնդրել եմ 2004 թվականից դիմումներով, որ դուք ինձ ճանաչում եք Հայաստան, դե տվեք անձնագիր։ Պարոն Գաբան, հիմա ձեզ ասում են հանձնեք անձնագիրը, ստացեք նորը, դուք պատրաստ եք հանձնել։ Խնդրում եմ, 2004 թվականի նոյեմբերից ես դիմել եմ մարդու իրավունքին։ Ուրեմն պարոն Գաբան, այստեղ ես գրության մեջ տեսա նաև մի նախադասություն։ Միաժամանակ հայտնում եմ, որ այսուհետ ձեր նույնաբովանդակ դիմումները կթողնվեն անհետևանք։ Ես փորձեմ ձեզ նաև այս նախադասությունը պարզաբանել, նաև լսարանին։ Չէ, պարզապես կա այսպիսի խնդիր։ Քաղաքացին հասցեագրում է դիմում բողոք, ու մեկ էլ կտեսնես չանցած մի ամիս երկրորդը, երրորդը, չորրորդը, տասներորդը ու այդպես անընդհատ։ Այդ ամենը ստեղծում է, եթե նոր դիմում բողոքները ի լրում են մեր ներքին պետական մարմինները կհասկանան, ներքին թղթակցային ձևակերպումներով դրանք ի լրում են դիմում բողոքներ են, ձեզ էլ պետք է տեղեկացրած լինել նամակների բաժնի աշխատակիցը, որպեսի երկրորդ, երրորդ, չորրորդ, տասներորդ դիմում բողոքը չլինի անընդհատ, չկծվի գործին, եթե ի լրում են դիմում բողոքը իրենում պարունակում է նույն փաստերը, նույն բանը, այսինքն նոր բաներ, նոր տեղեկություններ, նոր տվյալներ չի պարունակում, բնական է, պատկերացրեք, կա մի քաղաքացին, որ 10-15 դիմում բողոք հասցեագրի իլերում են։ Այսինքն ամեն անգամ նույն բանը չի պատասխանում։ Հարգելի իրավաբան, եթե քաղաքացին դիմում է եւ չի բավարար, իսկ դուք հետ փորձել եք հենա մի հատ պատճառաբանություն, պատճառ իմանալ, ինչի համար է քաղաքացին նույնաբովանդակ դիմում։ Հենց դուք փորձել եք, հենց հիմա դուք փորձում եք ես իմանամ ինչի համար եմ դիմում։ Բայց իմ հարցը է, նույնաբովանդակ ես ինչի համար ազդագրի համար պետք է փողոքարկեմ, ես կարող եմ հացագործություն ուրիշի վրա շանտաժ անեմ։ Եկեք շարունակենք, եթե կարելի է Սփյուռքի նախարարության ներկայացուցչին անդրադառնանք, Լուիզա Ծատուրյանն է այսօր մեզ հետ, բարի երեկո, դուք ինչ մեկնաբանություններ կտաք։ Ուրեմն ինչքանով որ ներկայացվեց, իհարկե նախ ասեմ, որ չեն դիմել Սփյուռքի նախարարություն, ինչը կհաստատի նաև քաղաքացին, մեր մոտ նրանից բողոք չի եղել։ Ուղղակի ինչքանով ներկայացվեց, կփորձե ինչքանով ընկալվեց, ըստ էության նույն անձնագիրը ստանալու, այդ թվում նաև քաղաքացիությունը ստանալու համար կառավարության որոշմամբ հստակ սահմանված է փաստաթղթերի ցանկ։ Միայն այդ ցանկում սահմանված բոլոր փաստաթղթերը տրամադրելուց հետո հնարավոր է, որ դիմումը բավարարվի։ Ըստ էության, ես ինչքանով հասկացա ներկայացվածից, ձեր փաստաթղթերից բացակայել է անհրաժեշտ մեկ փաստաթուղթ, որը եւ հիմք է հանդիսացել ձեզ անձնագիր չտալ, այսինքն ձեր դիմումը մերժելու համար հիմք է հանդիսացել։ Հիմա գիտեք, ես չեմ, շատ են եղել, ասենք դիմումներ մեզ էլ են դիմում, ես փյուրքահայր եմ, շատ խնդիրներ են լինում նույն այդ փաստաթղթերի ներկայացման հետ, բնականական փաստաթղթեր, որոնք առկա են, կամ փաստաթղթեր, որոնք բացակայում են, բայց երբ որ կա հստակ ցանկ, այս դեպքում պետական մարմինը չեմ կա, ես վստահ եմ, որ ձեր հանդեպ որևէ ասեն կողմնական մոտեցում չկա, էլի ինչ որ բանով պայմանավորված, որ հենց ձեզ չեն ցանկան, ուղղակի ընդհացակարգա ցանկա, ինչ որ բան պակասել է դրանից ելնելով չեն տրամադրել, ուղղակի որ տեսել են ձեր այս վիճակը, ինչ որ ձև ընթառաչել են առանց այդ փաստաթղթի են համաձայնվել ձեզ տրամադրի անձնագիրը։ Ուղղակի սա է խնդիրը, ինչքանով ես ներկայացվածից կարողացա հասկանալ։ Լավ, վերջում ես իրավաբանից կխնդրեմ ասել այն կոնկրետ քայլերը, որը այսօր պարոն Գաբայանը կարող է անել, վաղը չէ մյուս օրը, կամ մեկ շաբաթ անց անձնագիր ունենալու եւ վերջապես այս ամենից խուսափելու եւ վերջ դնելու։ Ես պարոն Գաբայանին պարզապես կասեի, եթե հնարավոր է, եթե իհարկե ցանկության դեպքում, մենք հաղորդումից հետո ես եթե ինչ որ չափով չկարողանամ օգնել, միգուցե ուղղորդեմ ձեզ ինչ պիտի անել,
Ու բացի այդ տեղեկացա նաև, որ ոչ մի մասնագետի չի դիմել պարոն Գաբոյանը, որը ինչ շատ թերացել է իր պայքարի հարցում, և կխնդրեի միգուցե պայմանավորվեինք հաղորդումից հետո ինչ-որ ձևով օգնելու ձեզ։ Գանե Լուիզա, ձեզ ևս կխնդրեմ ուշադիր լինել, և իհարկե մենք միասին փորձենք լուծել պարոն Գաբոյանի հարցը։ Պարոն Գաբոյան, և ձեր վերջին խոսքը, ես համոզված եմ, որ դուք բազմաթիվ փաստաթղթեր ունեք այստեղ ներկայացնելու համար, այնուամենայնիվ խնդրեմ տեսախցիկը ձերն է, որ աշխատում մեծ ձեզ համար, դիմեք բոլորին, և իհարկե ձեր միակ խնդրանքը ձեր և ձեր երեխաների անձնագիրն է։ Առաջերտին շնորհակալ եմ ձեզնից, բոլորից հեռուստատեսությանը և երկրի նախագահից, պատասխանեմ իմ վերջին դիմումին, մնացածը ես արդեն որոշեմ իմ անելիքները։ Մենք այսօր ընդամենը բարձրացրեցինք հարցը, և դա չի նշանակում, որ լուծում տվեցինք։ Ես գերհամոզված եմ, որ այս թեման ունենալու է իր շարունակությունը, բարեկամներ, և ինչի մասին դուք կտեղեկանաք ինքներդ։ Կիսաբաց լուսամուտներն էր ATV-ի եթերում, դուք դիտում էիք հայկական հեռուստատեսության TV1 Talk Show-ն, և այստեղ մենք բարձրացնում ենք յուրաքանչյուր հարց, ու բարձրացնելուց հետո անպայման դրան պատասխան փնտրում։ Եթե դուք էլ ունեք խնդիր, խնդրեմ զանգարեք 49 33 17, կփորձենք օգնել։ Այսօր այսքան, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք։